մենք բժիշկների ընտանիքից ենք։ Իմ տատիկը, որը եղեռնից փրկվել է Վանեցի ա եղել, եւ իր ամբողջ ընտանիքից ինքը միակն ա եղել, որ փրկվել է ամերիկյան կարմիր խաչի մանկատանը։ Դեռ մանկատան եղած ժամանակ բուժքույրություն էր սովորել, հետո ավարտել էր Երևանի բժշկականը եւ երկար տարիներ աշխատել էր Արարատի մարզում։ Որից հետո իմ մայրը նույնպես բժիշկ ա եղել, եւ կարծում եմ, որ ես իմ մամայից եմ այդ ամեն ինչը ստացել, որ որոշել եմ բժշկությունով շարունակեմ իմ կարիերան։ Իմ եղբայրը իհարկե իմ հետքերով եկավ եւ ինքն էլ դարավ բժիշկ, եւ շատ հետաքրքիր ստացվեց ի վերջո, որ մենք երկուսով որպես թիմ ենք աշխատում, այսինքն ինքը անեսթեզիոլոգ է, որը ապահովում է հիվանդի անեսթեզիան, եւ ես վիրաբույժ, որպես իրար հետ վիրահատում ենք։ Առաջին տարի, երբ որ դիմեցի Երևանի բժշկականը, ես չընդունվեցի։ Երկրորդ տարի ես ընդունվեցի Ռուսաստանում, Կալինին քաղաքում, որի անունը հիմա Տվեր քաղաք է, այնտեղի բժշկականը, եւ բարեբախտաբար այնպես ստացվեց, որ մեր խումբը, որտեղ կար 6 տղա եւ 8 աղջիկ, բոլորն էլ շատ ուժեղ սովորողներ էին, ու ամբողջ 6 տարին մեզ մոտ ոնց որ մրցույթ էր գնում, ով ավելի բարձր թվանշաններ կստանա, ով ավելի լավ կավարտի։ Բայց միաժամանակ մենք շատ լավ ընկերներ ենք եղել, որ 6 տարին էլ մենք իրար հետ ենք անցկացրել համարյա ամեն օրը։ Իրար հետ մի քանի անգամ ավարտելուց հետո հանդիպել ենք։ Երբ որ ավարտեցի եւ 3 տարի Ռուսաստանում աշխատում էի, ես աշխատում եմ մեծահասակների հետ։ Բայց միշտ ցանկություն կար վերադառնալ տուն, Հայաստան, եւ ստեղ շարունակել աշխատելը։ Եվ 84 թվականի, երբ որ ես վերադարձա Երևանի օրթոպեդիայի եւ վնասվածքաբանության կենտրոնը, ինձ առաջարկեցին աշխատանք մանկական բաժանմունքում, ասացին, որ միայն այնտեղ կարող եք աշխատանք ունենալ։ Ես համաձայնվեցի ստիպված, բայց մի քանի ամիս հետո հասկացա, որ սա է իմ տեղը։ Եվ երկու պատճառ կար, որտեվ առաջինը դա երեխաների հետ աշխատելը ֆանտաստիկ հաճույք է։ Երկրորդը, որ նորից իմ բախտը բերեց շատ, որովհետև մանկական օրթոպեդիայի բաժանմունքի ղեկավարը մի անձ էր, որը, չգիտեմ, իմ կյանքի մեջ երևի ամենամեծ դերն է խաղացել, պրոֆեսոր Մգոյանը, Գյորգի Խուդոևիչը։ Ինքը շատ-շատ դռներ բացեց ինձ համար, շատ-շատ բան սովորացրեց ինձ, եւ ես մեծ հաճույքով մնացի մանկական բաժանմունքում ու աշխատեցի։ Ամեն երեխայի սրտի ճանապարհը կարելի է գտնել, պետք է մանգալ, որ բուժման ընթացքում դու ոչ միայն երեխայի ոտքը, ձեռը կամ ողնաշարը պետք է բուժես, այլ առաջերթին հոգին, որպեսզի երեխան հիվանդանոցից դուրս գալուց միշտ ցանկություն ունենա վերադառնալ քո մոտ, որովհետև մանկական օրթոպեդիան այնպիսի մասնագիտություն է, որ մի հատ վիրատություն անելով դու չես ավարտում երեխայի բուժումը, դու պետք է երեխայի աճի ընթացքում շարունակես հետևել այդ երեխային, եւ պիտի այդ կապը ստեղծես, որպեսզի կարողանաս միշտ ժպիտով երեխային տեսնես քո մոտ գալուց։ Դա շատ կարևոր է, եւ ես կարծում եմ, որ միջև լավ օրթոպեդ դառնալը պետք է առաջերթին լավ հոգեբան լինել։ Եթե դու կարողանում ես աչքերով կոնտակտ գտնես երեխայի հետ, ու մի ժամանակ միանգամից հասկանաս իսկ ինչ ա սիրում այս երեխան, որ իրա սիրած բանը ասես, անես, բայց կան ուրիշ հասարակ բաներ, այսինքն, օրինակ մենք սպիտակ խալատներ չենք հագնում, որտեղ այդ սպիտակը արդեն մտել ա
հոգեբանության մեջ, որ սպիտակը դա բժշկի հետ է, որ ցավ պիտի պատճառի, պիտի սրսկի եւ այլն։ Երկրորդը, որ կան տարբեր բաներ, ասենք, մեր վիրահատական գլխարկները, եթե տեսնեք, իրանք մանկական ինչ-որ տարբեր նկարներով են ու կախված իմ տրամադրությունից եւ կախված նրանից ինչ վիրահատություն եմ անում, ես մեծ ընտրություն ունեմ ինչ գլխարկ հագնեմ այդ օրը։ Շատ այնպես մանր փոքր բաներ կան, որ պիտի երեխային նորից ցույց տաս, որ ինքը ոչ թե եկել աստեղ ցավ ստանալու, այլ եկել է օգնություն ստանալու։ Եվ ինքը տրամադրված լինի եւ պատրաստ լինի, որ ինչ որ ցավ իհարկե կունենա, բայց այդ ցավը ի վերջո վերելու է իրան լավ արդյունքի։ Դա եւ հիվանդանոցի տեսքից էլ շատ բան կախված, սենյակների, որտեղ երեխաները, օրինակ մեր համասարանական հիվանդանոցում երբ որ աշխատում էինք, մենք ունենք 4 հատ սենյակ, որ ամեն մի սենյակը մի ինչ որ հերոսին նվիրված էր, ասենք Քաչնազարի սենյակը, մենք չենք ասում երկրորդ պալատ, հա, ասում ենք Քաչնազարի սենյակը կամ Բամփի սենյակը, որտեղ մեծ Բամփի նկարներ կամ Քաչնազարի սենյակներ, որտեղ երեխաները զգում էին ոնց որ իրանց տան է։ Երկրաշարժի ժամանակ նախ մենք մեծ քանակությամբ միանգամից հաշմանդամ երեխաներ ունեցանք, երեխաներ, ովքեր չունեին ոտքեր, ձեռքեր կամ վնասված ձեռքեր, ոտքեր, եւ այդ ժամանակ էր, որ արտասահմանից մեծ քանակությամբ բժիշկներ եկան Հայաստան, որից հետո ինձ բախտ վիճակվեց 1 տարի վերապատրաստվել եւ աշխատել Միացյալ Նահանգներում։ Այդ այցելող բժիշկներից մեկը, որը աշխատում էր Շրայներ հոսպիտալում Պորտլենդ քաղաքում, ինքը ինձ հրավիրեց 1 տարով Միացյալ Նահանգներ, եւ բարեբախտաբար էլի ինձ բախտ վիճակվեց նախ ինքը իմ երրորդ ու ամենամեծ ուսուցիչներից մեկը դարավ, երկրորդը, որ ես այդ 1 տարվա ընթացքում ունեի լիցենզիա, այսինքն իրավունք ընդեղ հիվանդի հետ կոնտակտ ունենալու, վիրահատություններին մասնակցելու, որը շատ դժվար է Միացյալ Նահանգներում։ Եվ իհարկե տարբերությունը շատ մեծ էր։ Սովետական մոտեցումները եւ միջազգային, ես չէի ասի ամերիկան, այլ միջազգային մոտեցումները բուժման առումով, հիվանդին բարելու առումով, վերականգնողական բուժման առումով շատ-շատ տարբեր էին։ Եվ վերադառնալուց հետո իմ Հայաստանի ուսուցիչը պրոֆեսոր Մահոյանը ինքը այնքան բաց ու այնքան պայծառ մարդ էր, որ երբ որ ես եկա ու ասացի բաներ, որոնք լրիվ հակառակ էր նրան, ինչ որ ինքն էր մեզ սովորացնում, ինքը այդ ամեն ինչը ընդունեց եւ խոչընդոտներ, որպեսզի մենք կարողանանք զարգանալ, չդրեց։ Ես լինելով Եվրոպայի եւ Ամերիկայի մանկական օրթոպեդների ասոցիացիայի անդամ, 2 տարին մեկ մասնակցում եմ ժողովներին եւ այնտեղ ամբողջ աշխարից ինքնորոշություն կա այնտեղ ներկայացվում։ Երկրորդ հարցը, որ կիրառելը մի քիչ ավելի բարդ է, որովհետեւ բժշկությունը գնալով ավելի շատ կապված է լինում բարձր տեխնոլոգիաների հետ, իմպլանտների հետ, որոնք շատ թանկ են, եւ լինելով աղքատ երկրում շատ դժվար է այդ ամեն ինչը հայտայտել, բերել, կիրառել, օգտագործել, որը մենք փորձում ենք անենք մեր հնարավորությունների չափով, մեր ընկերների, մեր կապերի միջոցով։ Կարծում եմ, որ կարող եմ հստակ ասել, որ Հայաստանը մանկական օրթոպեդիայի առումով, իր մակարդակով շատ-շատ ավելի բարձր է, քան թե որևէ նախկին սովետական միության հանրապետությունները։ Եվ մենք շատ մոտիկ ենք եվրոպական կամ ամերիկյան մակարդակին։ Իհարկե չենք հասել, որովհետև չունենք համապատասխան ֆինանսավորում, բայց մոտենում ենք, փորձում ենք մոտենանք։ Պետք է ամեն ինչը կազմակերպել, որպեսզի վիրահատությունը հարթ անցնի, որպեսզի բարդություններ չլինի, որ վիրահատության կեսին չկանգնես ու մտածես իսկ հիմա ինչ եմ անելու։ Այսինքն ամեն ինչ պետք է պատրաստ լինի սկզբից մինչև վերջ,
ու սկիզբը սկսում է հիվանդասենյակից, երբ որ հիվանդին տանում են արդեն վիրահատարան եւ վերջանում է այն րոպեին, երբ որ հիվանդին բերում են հիվանդասենյակ եւ տեղավորում են իր մահճակալին։ Իհարկե ամեն մի վիրահատություն անելուց առաջ հատկապես այն, որը դու ամեն օր չես անում կամ շատ հաճախ չես անում, դեռ մի շաբաթ առաջ դու արդեն այդ վիրահատությունը ամեն գիշեր քո ուղեղի մեջ անում ես, որպեսզի այդ ամեն մի քայլը վիրահատության ընթացքում բաց թողնես, որ իմանաս, որ այս քայլից հետո այս քայլը պետք է անեմ, հետո այս պետք է անեմ, հետո այն պետք է անեմ։ Եվ երբ որ դու այտենց հոգեբանորեն պատրաստ ես, վիրահատությունը շատ հարթ է անցնում։ Անատոմիան չնայած ընդհանուր է մարդկային, բայց կան առանձնահատկություններ եւ վիրահատության ժամանակ շատ հաճախ դու ոնց որ նկարիչն ա ստեղծագործում, հա, դու էլ ես ստեղծագործում, դու էլ ես փորձում անես ինձ, որ գեղեցիկ ստացվի, որ հաճելի ստացվի եւ քո համար, եւ թիմի համար, եւ արդյունքի համար հիվանդի բուժման։ Վիրահատարանում ես հիմնականում հանգստանում եմ, ես ավելի շատ հոգնում եմ, ասենք, հիվանդներ նայելուց, որտեվ հիվանդ նայելու ընթացքում դու շատ-շատ հոգեկան էներգիա ես ծախսում։ Ամեն մի հիվանդը եւ իր ծնողները տարբեր են, ամեն մի մարդ ունի իր հոգեբանությունը, եւ դու պիտի կարողանաս համապատասխան այս ծնողին, այս հիվանդին բարեր գտնես, նախադասություններ ասես, որպեսզի իրանք բավարարված գնան։ Ես եղել եմ Գետաշենում վերջի օրերը, ու վերջի երևի ուղաթիռով մենք կարողացանք վերադառնանք Հայաստան։ Եղել եմ Ստեփանակերտում այն ժամանակ, երբ որ դեռ Շուշին ադրբեջանցիների ձեռքին էր, եւ եղել եմ այն ժամանակ, երբ որ նոր հիմնվեց զինվորական հոսպիտալը Ստեփանակերտի։ Չգիտեմ, շատ ծանր պայմաններ էր եւ աշխատանքի եւ հոգեբանորեն շատ ծանր էր աշխատել, որտեղ սահմանափակված հնարավորություններ եւ մեծ քանակությամբ վիրավորներ։ Բայց Ղարաբաղը ինքը շատ հրապուրիչ, ֆանտաստիկ երկիր էր ինձ համար, որովհետեւ երբ որ 92 թվականին ես վերադարձա եւ 94 թվականից սկսած ես ամեն տարի գնում եմ այնտեղ գոնե մի քանի օրով, որպեսզի տեղում այնտեղ հիվանդներ նայենք, վիրահատենք։ Ստեփանակերտ մենք որ եկանք, այն ժամանակ կար միակ հիվանդանոցները, հանրապետական հիվանդանոցը, որ ուներ ընդամենը մի հատ վիրահատարան։ Դուք պատկերացրեք, որ երբ որ Շուշիից կրակում էին, բերում էին մի անգամից 20-30 վիրավոր, ընդամենը մի հատ վիրահատարան։ Մենք առաջինը ինչ արեցինք, մենք մի քանի հոգով էինք Երևանից, մի հատ փոքր առանձին ուրիշ վիրահատարան ստեղծեցինք, որպեսզի գոնե այն թեթև վիրավորներին տանենք այնտեղ, ծանրները մտնեն վիրահատարան։ Կան հիվանդներ, որոնց հետ արդեն տասնյակ տարիներ մենք կապ ենք պահում։ Կան երեխաներ իմ վիրահատած, որոնց ես քավոր եմ տարել, այսինքն քավորսանի հարաբերությունների։ Կա ավելի շատ հետաքրքիր, այսինքն ես երկրաշարժից հետո սկսեցի հավաքել ինֆորմացիա բոլոր այն երեխաների մասին, ովքեր անդամատում էին ստացել, եւ երկրաշարժից մենք ունեինք 57 երեխա, որոնք կորցրել էին ոտքերը կամ ձեռքերը, կամ երկու ոտ կամ երկու ձեռք, եւ իրանց հետ շատ-շատ մենք ընկերացանք, շատ ջերմ կապեր ստեղծեցինք, նույնիսկ մենք սկսեցինք
Հայաստան սպորտային ճամբարների ծրագիր, որտեղ այդ երեխաները սկսեցին սպորտով զբաղվել, որտեղ Միացյալ Նահանգներում եղած ժամանակ ես տեսա, որ սպորտի միջոցով երեխային կարող է հոգեբանորեն վերականգնել, որ ինքը զգա, որ ինքը ուժեղ է։ Մի երեխա, որ երկու ձեռք չունի, բայց կարողանում է լողանա, ուրեմն ինքը կարող է և կրթություն ստանա, և կյանք մտնի, և աշխատանք ունենա, և նորմալ կյանքով ապրի։ Այդ երեխաների շատ-շատերի հետ երկրաշարժի մենք միջև հիմա ջերմ և շատ մոտիկ կապերի մեջ ենք։ Այդ միտքը միշտ ինձ մոտ կար, որ մենք էլ կարող ենք հասունանանք այն աստիճանի, որ մենք սկսենք օգնելու։ Ես կարծում եմ հիմա Հայաստանը այդ վիճակում է, որ ոչ միայն մենք պետք է խնդրենք օգնություն Հայաստանի համար, այլ պետք է մենք պատրաստ լինենք ուրիշներին օգնենք, որովհետև կան շատ ավելի աղքատ երկրներ, կան ավելի շատ վատ վիճակում գտնվող ազգեր, որոնք կրթության և օգնության կարիք ունեն։ Իմ առաջ ծրագիրը եղել այդպիսի Վրաստանի հետ կապված, որովհետև ես սկսեցի ունենալ Վրաստանից հիվանդներ, որոնք գալիս էին, որից հետո 2002 թվականին երկու բժիշկ վերապատրաստվեցին մեր բաժանմունքում, և իրանց հետ շատ ջերմ կապեր մենք ստեղծեցինք, և մինչև վերջի տարիները մի քանի անգամ մենք Վրաստան էինք գնում վիրահատություններ անելու, հիվանդներ նայելու, զեկույցներ կարդալու, նորություններ բերելու իրանց, հիմա իրանք արդեն ինքնուրույն աշխատում են։ Բայց բացի Վրաստանից տարբեր ծրագրերով, տարբեր կազմակերպությունների հետ աշխատել եմ նաև Հոնդուրասում, Կամբոջայում, պատրաստում եմ նորից գնամ Հոնդուրաս։ Գրաֆիկը շատ ծանր է, որտեղ դու գնում ես հիմնականում աշխատելու համար, այսինքն դու ուրիշ նպատակներ չուներ, տուրիզմ չկա, երկիր տեսնելու ժամանակ չկա, և դրա համար առավոտից երեկո սովորաբար գրաֆիկը սենց առաջի օրը հիվանդներ ես նայում, ինչքան հնարավոր է շատ, ընտրում ես հիվանդներ վիրահատության համար, մնացած օրերը վիրահատում ես։ Այնտեղ շատ կարևոր է, որ դու ունենաս մեկ բժիշկ տեղացի, որը հետո կարող է շարնակի հսկել այդ երեխաները, որովհետև մենակ վիրահատություն անել հիվանդին տուն ուղարկելը դա կես մասն է, մյուս մասը հսկողությունն է, վերականգնողական բուժումն է և այլն։ Եվ մենք տենց բժիշկ ունենք Հոնդուրասում, որի հետ շատ ջերմ կապեր ունենք, և իրար հետ բաղուց արդեն դեռ 2008 թվականից ծանոթ ենք, նույնիսկ ինքը նախորոք ինձ ուղարկում է հիվանդների ցուցակը, ռենգենները, որպեսզի արդեն մենք իմանանք ինչ ենք վիրահատելու, երբ որ ես գնամ այնտեղ։ Հիմա կարող եմ շատ հանգիստ գնամ ուրիշ երկրներին օգնելու, որտեղ ես ունեմ հոյակապ թիմ Հայաստանում, որը իմ բացակայության ժամանակ նույն բաներն են անում, ինչ որ ես։ Եվ շատ հանգիստ եմ Հայաստանի մանկական օրթոպեդիայի ապագայի համար։ Մասնագիտությունը, որը տալիս է շատ-շատ մեծ հոգեկան բավարարություն, երբ որ դու տեսնում ես կամ բուժում ես մի երեխայի, որը 10 տարի չի քայլել, ու քո վիրահատությունից կամ վերականգնողական բուժումից հետո այդ երեխան սկսում է քայլել, գնալ դպրոց, այդ շատ մեծ հոգեկան բավարարություն է, շատ։ Սպորտում ես դեր ախաղացել իմ կյանքում, միշտ փորձել եմ դրանով լիցքավորվել։ Հիմա տարիքի հետ իհարկե շատ սպորտով, հատկապես այն սպորտաձևով, որը ես շատ եմ սիրել, ասենք թեթև ատլետիկան կամ բասկետբոլը, հիմա այդքան չեմ կարողանում զբաղվեմ, ոչ թե ժամանակի առումով, այլ ավելի շուտ ֆիզիկական, բայց փորձում եմ ուրիշ հետաքրքրություններ գտնեմ կյանքում, և այս տարի առաջի անգամ փորձելու եմ մեկ շաբաթով գնամ Ղափանի կողմերը, այնտեղ Բեղ գյուղի անտառներում հին հայկական եկեղեցի կա, գնամ այնտեղ եկեղեցու վերականգնման
աշխատանքներին մասնակցեմ, որը կարծում եմ, որ ինձ շատ-շատ էներգիա կտա։